Պարոն Անդրեասյան, նախորդ անգամ Նարեկ Սամսոնյանի դատական նիստն եւս տեղյցյան փաստորեն դատարան արդարացնող վերդիկտ կայացրեց։ Նմանատիպ գործ է իմ կարծիքով, հա, թող իհարկե փաստաբանները ասեն, հաստատեն, նաեւ Նարեկ Մալյանի դեմ հարուցված գործը եւ Չաուշեսկուի եւ մյուս գործը, այսինքն նա նորից մեղադրվում է բռնության կոչ հնչեցնելու մեջ։ Այս երկու գործերը համեմատելով եւ նաեւ դատարանի վերաբերմունքը եւ Նարեկ Սամսոնյանի գործին եւ Նարեկ Մալյանի գործին, ինչ կարող եք ասել։ Դե բազմից եմ ասել, մեկ անգամ չի, որ ասել եմ, սա ցինիզմ է, Նիկոլ Փաշինյանի ցինիզմն է, որովհետեւ իր պատգամավորները, հիշում եք Էդգար Ղազարյանը եւ մարդու իրավունքների պաշտպանի համար հայտ էր ներկայացրել իր պատգամավորներից Արտուր Անունով մի ոչնչություն, ասում էր լեզուդ կկտրեմ, ականջներդ կկտրեմ, այսինքն դա ուղիղ սպառնալիք է մարդուն, դա ուղիղ օրենքի խախտում է, դա ուղիղ բռնության կոչել չէ, այլ բռնություն կատարելու ինչ որ նախազգուշացում է, իսկ այդ մարդիկ ազատության մեջ են, ոչ մանդատից են զրկվել, ոչ ինչ որ բան է նրանց հետ եղել, իսկ այն մարդիկ, ովքեր Նիկոլի դեմ են, ովքեր պայքարում են հողի համար, Նիկոլ Փաշինյանի ցինիզմի զոհն են դառնում, Նիկոլ Փաշինյանի ռեպրեսիաների զոհն են դառնում։ Հիմա Նարեկ Մալյանը այս գործով շատ բոլորիս սրտով, բոլորիս սրտից ու հոգուց բխող ներկայացում է ցուցադրել, ու Նիկոլ Փաշինյանը, եթե ինքը իր վրա վերցնում, որ ինքը տենց ճակատագիր պետք է ունենա, ուրեմն Նիկոլ Փաշինյանի մեջ է խնդիրը։ Օրինակ ես ինչի ին վրա չեմ վերցրել, որ ինձ պետքա գնդակահարեն, օրինակ այդ մարդը տեղի ունեցածը բեմադրելա, չէ՞, Չաուշեսկուներին գնդակահարեն, բայց Նիկոլ Փաշինյանը պետքա հաց ու պանիր ուտի, որ Չաուշեսկուների նման կարողանա երկիրը ղեկավարել, այսինքն ինչքան էլ նրանց դավաճանության համար են գնդակահարել, իրանք միևնույն է, իրանց երկրի համար շատ բան են արել, չնայած այն դավաճանություններին ու սխալ արարքներին կառավարման ընթացքում։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ինչ է անում, գնում է Տավուշ, ասում է մարդկանց պետքա ձեզ գյուղերից հանենք, ասում է ես խոսել եմ այդտեղի բնակիչների հետ, հիմա Տավուշցիները ուղիղ եթերով Նիկոլ Փաշինյանին մորով ու հորով հիշում են, որովհետև իրանց տներից ուզում է դուրս հանի։ Նայեք, ուրեմն ոչ բոլորն են, որ հողի ու գումարի դիմաց կթողնեն իրանց տներ ու կասեն Նիկոլը մեր վարչապետն է, Նիկոլը մեր վարչապետը չի, Նիկոլը մեր թշնամին է, մեր ազգի, մեր հողի ու ջրի, մեր բոլորի, ովքեր որ հայ են, ու այս մարդը թուրքից ավել թշնամի է մեզ, որովհետև թուրքը գոնե գիտենք, որ մեր թշնամին է, մենք պետք է իր դեմ պայքարենք, իսկ այս թշնամին քողարկված թշնամի է, նա ժողովրդին մոլորեցնում, խափում ու մանիպուլացնում է, իսկ այն իրական հայրը, ովքեր իր դեմ են պայքարում, արժանանում են Արմեն Աշոտյանի, Նարեկ Մալյանի, Մամիկոն Ասլանյանի և մնացած քաղ բանտարկյալների բախտին, այս ամենը երկար չի շարունակվելու, և էլի եմ ասում, թե այս գործը, թե մնացած գործերը ցինիզմին մոտ են, ու հենց Նիկոլ Փաշինյանը թող հիշի իր ընդդիմադիր պատգամավոր եղած ժամանակ, քանի անգամ ում ինչ հայհոյանքա տվե, ու ոչ մեկ դրա համար իր ականջը չի օլորել, որովհետև այն վաղ մենք ապրում ենք ժողովրդավար երկրում, ոչ թե ապրում ենք հիմիկվապես ռեպրեսիաների և ընդդիմադիրների նկատմամբ իրագործվող սպառնալիքների երկրում։ Այս դատարանից ինչ սպասելիք ունեք, հաշվի առնելով, օրինակ առաջին Ազիանի դատարանը հոգուտ Նարեկ Մալյանի էր որոշում կայացրել։ Դե նայեք, այդ սպասում ունենալը հարաբերական է, ես անցած Նարեկ Սամսոնյանի դատին էլ նշեցի, որ այն դատավորները, ովքեր գիտակցում են, որ իրենք են նստելու հենց այդ պատասխանատուի աթոռներին, իրենք ըստ արժանավույն կքննեն գործը արդարամտորեն, արդարացիորեն, իրենց խղճին դեմ չեն գնա, իսկ ովքեր հոգով Նիկոլի ծառաներ են, անելու են ամեն ինչ այնպես, ինչպես ասում է Նիկոլը, դրա համար Նարեկ Մալյանի մեկ այլ գործ կա, որով ինքը արդեն կալանավորված է, փակիտակ է, և այս գործն էլ իմ կարծիքով նրա համար արվում, որ նայեք երկու գործ կա Նարեկ Մալյանի վրա, որ ինքը խնդրահարույց մարդ է, օրենքա խախտում, և իրան պետք է կալանավորել, այսինքն Նիկոլ Փաշինյանին, ով ուղիղ ասում է իր ճակատին այն, ինչը իրենից ներկայացնում է, Նիկոլ Փաշինյանը ընկնում է այդ մարդկանց հետևից, փոխանակ ընկնի անվտանգության հետևից, փոխանակ ընկնի նրա հետևից, որ մեր հայրենակիցները իր պատճառով տուն են կորցնում, Արցախ են կորցրել, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք Թուրքիա մտե իր հետև ձեռքով ու դուրս չի գալիս, ու ինքը կապիկի նման մի հատ քարտեզ է խաղալիք վերցրել, ասում է էսի իմ պատկերացրած հայրենիքն է, իր պատկերացրած հայրենիքը Անկարայում, Ստամբուլում ու Բաքվում է, էսի իր պատկերացրած հայրենիքը չի։ Ընդդիմության քայլերը այս տարի, մասնավորապես հանրապետական կուսակցությունը
պատրաստվում է, թե դեռևս ժամանակը չէ ինչ-որ քայլեր անել այս իշխանություններին հեռացնելու համար։ Նայեք, ժամանակը միշտ է այս իշխանություններին հեռացնելու համար, եւ մենք բազմիցս անհաջողության ենք մատնվել, բազմիցս գրանցել ենք հաջողություններ այդ պահի, եւ նայեք, հայրենիքի համար պայքարելը դա, չգիտեմ, կազինո չի, որ ստացվեց, ասես, դե լավ, էլ չեմ անի կամ կանեմ, հայրենիքի համար պայքարը կարա լինի անհաջող, կարա լինի հաջողված, մի ինչ որ պահի հետո մատնվեց նորից անհաջողության, այսինքն եթե չպայքարենք, ինչ, մեր երկիրը թողենք Նիկոլին Թուրքին, իհարկե ոչ, պայքարելու ենք այնքան, ինչքան մենք կարող ենք, ինչքան մեր ուժերը ներելու է, ինչքան հնարավոր է պայքարել, պայքարելու ենք, որ մեր երկիրը ազատենք Թուրքիա առաջ գզած տրյապկեքից, մեր հայրենիքը ուրացող Նիկոլից ու իրա դավաճանական խմբակից, որովհետև երբ որ Չե Գևարան կամ Ֆիդել Կաստրոն իրենց հայրենիքի համար պայքարում էին, առաջի երկրորդ ամիսը կամ երկրորդ ու երկրորդ տարում ցեխերի մեջ լինելով չհասացին, որ մենք դե լավ չի ստացվում, այնք մարդիկ 10 տարիներով, տասնյակ տարիներով պայքարել են, որ հասնեն իրենց նպատակին, հիմա մեր հետ էլ սենց է ստացվել, դավաճան մանիպուլատոր անձնավորության հետ գործ ունենք, դրածոյի Թուրքի, ոչ, որի դեմ պայքարելու ենք այնքան, ինչքան մեր ուժերը ներում են, մեզ ոչ մեկ չի կարա մեր պայքարից յետքցի կամ հիասթափեցնի։ Ու ժողովրդին եմ խնդրում ու հորդորում, որ չհիասթափվեն, որովհետև հայրենիքի համար պայքարը դա խաղճի, դա մեր գոյության, մեր կենսական նպատակն է, որ մեր երկիրը պահենք, իսկ դրա համար կա մի պարզ բան՝ ազատվել Նիկոլից ու նրա դավաճանական խմբակից։ Դե հիմա մարդիկ թո որոշեն, իրանք հոգնել են այդ պայքարից, իրանք ուզում են պայքարեն, թե չէ հիասթափվել, ես էլ եմ շատ պահերը հիասթափվել, դուրս եմ եկել փողոց նպատակ ունենալով, որ պետք է ազատվել Նիկոլից, չի ստացվել, հիասթափվել եմ, հետո վերականգնվել եմ, որովհետև մենք ունենք պայքար եւ մենք ունենք նպատակ, որ պետք է այդ նպատակին հասնենք։